Come on. Իրեն շատ է բան վարչը։ Սելֆիներ է անում ԿՊ ղեկավարը Գյումրիում աշխատող խնդիկների հետ, հետաքրքրվում, հայերեն խոսում են։ Հայերեն խոսում եք, թե չէ։ Շատ լավ։ Բարև ձեզի, նախ շատ ուրախ եմ, որ ձեզի ասպես տեսա։ Գյումրեցի այս կինը տուն է խնդրում Փաշինյանից, որովհետև նրա բառերով կառավարությունը Փաշինյանն է։ Կառավարությունը դուք։ 3 սենյականոց բնակարան երկրաշարժից հետո ստացել է, բայց հետո ընտանիք ընդլայնվել է ու հիմա դոմիկների մեջ է ապրում թոռների հետ։ Տիկին Հովակիմյան, սենց տենետ ես կանգ առնում ոտի վրա, ես ձեր հարցերին չեմ կարող պատասխանել։ Պարոն Փաշինյան, մերնել ես կուզես 5 հատ թոր ունիմ, փոքր, անչափահաս։ Մերնում են ոտների տակը։ Ինչ եք ուզում, որ ես ասեմ հիմա ձեզ։ Քոնը կան թողեք սոցիալական տներից մե բանով եմ օգուտ տա։ Սոցիալական տների ծրագիր անելու ենք, կնայենք ովքեր են շահառում։ Ես մի անգամ Արայք Հարությունյանի հետ խոսացի։ Շատ լավ, շատ լավ։ Հիմա մեկա չեմ կարա ես ձեզ ոչ մի Ինչ եմ, պարոն Փաշինյան։ Այդ թվում, որովհետև նախընտրական շրջանա որևէ նյութական խոստում Ընդ նյութական հեշտման պետք չէ։ Ընտրություններից 2 ամիս առաջ 10,000 դրամով կենսաթոշակ ավելացրած ԿՊ ղեկավարից դժգոհ է այս գյումրեցին։ Պարոն վարչապետ, Հաջան, թոշակները քիչ կավերցնես։ բս կա հաշվարկ։ Լավ է, թե թոշակով հաց կմորանք։ Շուրջ 10 րոպե Փաշինյանը համոզում է թոշակառուին 10,000 դրամով ավելացրել է թոշակները եւ քարտով առևտուր անելու դեպքում 10,000 էլ հետ վճար ստանալու հնարավորություն է տվել։ Կարելի է հոգալ ծախսերը։ Եթե 10,000 ավելցրի 20,000 թանկից է։ չէ, տեն չի։ Տեն չի։ Դե ինչ կերեխո։ Հայրիկ ջան, նախ 10,000 պլյուս 10,000 ենք ավելացրել։ 10,000 ինձ ավել չի դեր, վատել է։ Անկախիկ պետք է առևտուր արեք 10,000 հետ կստանաք ավել։ Դու ես ինչ գործում եք վերասացում, սաղճակից նախ դե եղես, նախ։ Ձեր թոշակը իրական սպառողական զամբյուղից հələ 6,000 դրամ էլ ավել է կանգնում։ Ով որ հաշվարկել է, թող կա իմ տուն ապրի անվճար։ Մի թոշակառու կնոջ էլ Փաշինյանը հայտնաբերում է կրպակներից մեկում։ Ոնց է։ Իր սոցիալական վիճակից դժգոհ այս կնոջն էլ է ԿՊ ղեկավարը նույն առաջարկն անում քարտով առևտուր անել։ Լավ եք Մարիկ ջան։ Ոնց են գործել, թոշակը ավելացել է ձեր։ Իսկ առող չէ, կատակ եք անում թե իրոք։ Անկանխիկ առևտրի ծրագրից օգտվում։ Վախի Մարիկ ջան, 10,000 է թե կավելանա վատա։ Գյումրիում փողոցային առևտրով զբաղվող ու հարկ վճարող գյումրեցի այս տղամարդն էլ մեղադրում է Փաշինյանի հետ Գյումրիում շրջող Շիրակի մարզպետ Դավիթ Արուշանյանին։ Հարկայինով եք աշխատում։ Հարկայինով է պարոն Արուշանյանը կներես սիգարետ է դոմը։ Գիտես ինչ կա տարել թափել։ Անվանում է փողոցային առևտուր տապնել։ Մե հարգես, յետուր։ Ես տանկոչ եմ։ Ես տեժգոչ եմ սուդ եմ ասում։ Եթե սուդ եմ ասում, վարչապետի դեմս սուդ ես։ Հիմա Այս տղամարդը նաև իր եղբոր համար է աշխատանք ուզում, որը նրա պնդմամբ Խոպանն է Ռուսաստանում, հիմա վռնդել են։ Աշխատանքի տեղ ցույց տվեք որ պետական կրա երթի մախին։ Խոպան է, դա վռնդել են եկել։ Հիշեն ասած է Ռուսաստան վռնդից գտա։ Աշխատանք կա, համոզում է ԿՊ ղեկավարը։ Անգամ հնդիկներն են աշխատանք գտնում Հայաստանում, իսկ գյումրեցիները շուտով Չոր նավահանգստում կաշխատեն, հուսադրում է Փաշինյանը։ Գյումրիում մենք բանի ծրագիրն ունենք, Չոր նավահանգստի ծրագիրն ունենք։ Ապագային Գյումրիին Ասում եք Գյումրիին տեր ենք Հայաստան իրան տերեղնի։ Գյումրեցիները չեն հաշտվում այն մտքի հետ, որ ընտրված քաղաքապետ Վարդան Ղուկասյանը կալանավորված է, իսկ ԿՊ ղեկավարը գյումրեցիների բառերով ծաղրածուի նման պաշտոն է մուրում իրենց քաղաքում։ Արցախը ծախեց, հիմա էլ ուզում է Հայաստանը ծախի։ Ամբողջ ժողովրդին սարքել է, չգիտեմ ինչ, ինքն էլ ծաղրածուի նման փողոց ընկած պաշտոն է մուրում։ Ով է ինքը։ Եթե գիտագից հայ եղնի, թասիբով հայ եղնի, հիմիկը թքե վրեն, չի թողնի անգամ մեր փողոցներով ինքը քայլի։ Բայց չգիտեիք, որ եկել է վարչապետը։ ասելիք չունեք իրեն։ Բացարձակ ոչ մի։ Գյումրեցի այս տղամարդը շատ գոհ է Փաշինյանից, ասելիք չունի, եկել էր թորների համար թխվածքաբլիթներ վերցնելու։ Ինչ որ ունենք, վերցրել ենք մենք արդեն։ Այսինքն ձեզ մենակ բլիթներն էին հետաքրքիր։ Երեխեքի մար էի եկել։ Իսկ դուք ինչ-որ բան որպես գյումրեցի չունեք ասելու երկրի ղեկավարին։ Ամեն ինչ լավ է։ Շատ լավ է։ Ինչն է լավ օրինակ։ Բոլսերը սաղ ասֆալտած է, գետինը մաքուր։ Այսինքն մենակ մեծ փողոցն է հետաքրքրում։ Ձերիկ էր աշկերեմ։ Փաշինյանի այս աջակից կինն էլ հույս ունի, որ Արցախը էլի մերն է լինելու։
Միթե չի լսել, որ Փաշինյանը փակել է Արցախի հարցը։ Բայց իրանք ասում են Արցախի էջը փակված է։ Չի կարող պատահել։ Կարնե Մանգասարյան, Ալեքսանդր Սարգսյան, Խաչատուր Գևորգյան եւ Հակոբ Բաղդասարյան, Հայլուր։